Ողջույն հարգելի ֆուտբոլասերներ, եթերում Սպորտալ TV-ի Տուրի հետկերով հաղորդաշարի հերթական թողարկումն է եւ այսօր հյուրընկալել ենք Ռոբերտ Արզումանյանին։ Կարծում եմ Ռոբերտին ներկայացնելու առանձնապես անհրաժեշտություն չկա։ Երկար տարիներ Ռոբերտ Արզումանյանը հանդես է եկել Հայաստանի հավաքականում, Հայաստանի եւ արտերկրի տարբեր թիմերում։ Այսօր նա ընդգրկված է Փյունիկ ակումբի մարզչական շտաբում։ Ռոբերտ, մենք ձեզ հետ կքննարկենք Հայաստանի բարձրագույն խմբի առաջնության 32-րդ տուրի հանդիպումները եւ դուք ձեր տպավորությունները եւ ձեր մասնագիտական գնահատականները կտակ այդ հանդիպումներին։ Եվ հիմա դիտենք ուրեմն հեռուստաէկրանին։ Առաջին խաղը ձեր թիմը անցկացրեց, հյուրընկալվեց Արցախին, չնայած այդ հյուրընկալում բառը մի քիչ այստեղ պայմանական է Հայաստանի բարձրագույն խմբի առաջնության համար, բայց Փյունիկը տարավ համոզի չախտանակ 3-0 հաշվով, իսկ Բանանցը Արարատի հետ ոչ ոքի խաղաց 1-1 հաշվով, սա ինչ-որտեղ անակնկալ արդյունք էր, բոլորը սպասում էին, որ Բանանցը կզարգացնի հաջողությունը, բայց եղավ այն, ինչ եղավ, Արարատը դիմադրեց և կարողացավ այդ ոչ ոքին կորցել։ Մյուս երկու խաղերում արձանագրվել են հետևյալ արդյունքները։ Ոչ ոքիների առումով այս մրցաշրջանի ռեկորդակիր շիրակը Գանձասար Կապանի հետ 0-0 խաղաց այդ մարզային դերբիում։ Դե իսկ Արարատ Արմենյան երկու անան մեջ պարտությունից հետո շատ դժվարին պայքարում հաջողության հասավ Ալաշկերտի հետ մրցավեճում 2-1 հաշվով։ Ալաշկերտը շահեց գավաթը և կարծես թե պետք է որ զարգացներ հաջողությունը, բայց Արարատ Արմենիայի համար այս երրորդ անան մեջ պարտությունը իհարկե ճակատագրական կլիներ։ Դե հիմա ես ուզում եմ, որ դուք ձեր մասնագիտական կարծիքը հայտնեք այս հանդիպումների վերաբերյալ նաև։ Բարև ձեզ, պարոն Ղարաբյան, շնորհակալ եմ հրավերի համար։ Ճիշտ ասած, ես անակնկալ բառը ֆուտբոլում աշխատեմ քիչ օգտագործել, բայց այս դեպքում կարող ենք համարել որպես անակնկալ Բանանցի ոչ ոքին Արարատի դեմ։ Մենք էլ Փյունիկը հաղթեց խոշոր հաշվով Արցախին, բայց դա այդքան էլ հեշտ խաղ չէր, ինչքան կարող է թվալ արդյունքին նայելով։ Հետագայում մենք որ քննարկենք ավելի մանրամասն, դա ավելի պարզորոշ կերևաց։ Շիրակ Գանձասար խաղում Շիրակը կրկին ցույց տվեց, որ իրեն հաղթելը շատ դժվար է, առավել ևս իր հարգի տակ, չնայած այդ խաղում Շիրակը սպասվածից ավելի իներտ էր գործում, բայց այնուամենայնիվ ավելի շատ գրոհներ ուներ Գանձասարը, բայց այնուամենայնիվ Շիրակն ուներ ամենա իրական պահը հաշիվը բացելու ստանդարտ իրավիճակի համար։ Ռոբերտ, ինչ եք կարծում այդ իներտությունը, որի մասին դուք ասացիք, ընդհանրապես այս մրցաշրջանում բնորոշ է Շիրակի համար, արդեն որևէ ոչ ոքին են խաղում։ Ես պատական չասեցի Շիրակը այս խաղիներին էր, սովորաբար նրանք շատ ավելի ագրեսիվ, շատ ավելի լավ ֆուտբոլ են խաղում։ Դուք բազմիցս խաղացել եք։ Եհա, շատ յուրահատուկ թիմ է Շիրակը, որն ունի լավագույն մարզիչներից մեկին, որը անկախ իր կազմում ունեցած ֆուտբոլիստներից կարողանում է իր ձեռագիրը ներդնել այդ թիմում, իր միտքը տալ, իսկ ֆուտբոլիստներն էլ պրոֆեսիոնալներ են և կատարում են մարտի առաջադրանքը։ Այս խաղն էր իներտ, մի քիչ շատ էր խոտանը, գնդակը, այսինքն շուտ էին կորցնում, բայց այնուամենայնիվ այդպիսի ոչ կարելի ասել բնորոշ լավ խաղով Շիրակը այնուամենայնիվ կրկին կարողացավ չպարտվել, որը խոսում է այդ թիմի պատրաստված լինելու մասին։ Իսկ Արարատ Արմենյան կարելի ասել իրոք շատ դժվարին, նույնիսկ արդեն անհույս վիճակից խաղը փրկեց և հաղթեց 2-1 հաշվով Ալաշկերտին, չնայած գնդակով ավելի շատ Արարատ Արմենյան էր, գրոհների մեջ միտք կար, բայց կատարողականը մի քիչ ցածր էր այդ խաղում, բայց կարողացան հաղթել Ալաշկերտի սխալներից օգտվելով։ Ռոբերտ, այս խաղում Պրուդնիկովը խփեց երևի մրցաշրջանի ամենագեղեցիկ գոլերից մեկը, նա աչքի ընկավ վերջերս տակավին շատ կուրիոզ այն դրվագներով, որ չկարողացավ գրավել դարպասը, մենք բոլորս դա հիշում ենք, կարծում եմ հիմա նա մի քիչ արդեն հանգստացավ այդ գոլից հետո, հիմա մենք կդիտենք այս իհարկե զարմանալի գոլը, ստացվեց իհարկե փայլուն հարված էր, ֆուտբոլում դուք շատ լավ գիտեք, որ երբեմն նման դրվագները լինում են։ Ինչ եք կարծում, Ռոբերտ, եթե ասենք Պրուդնիկովին առաջարկեն մի քանի անգամ կրկնելու, նա կկարողանա։ Նա կարողանա, որովհետև ես նրա հետ խաղացել եմ թիմում Անկարում, ճիշտ է, հակասական է, նա կարող է 1 մետրից դատարկ դարպասին գոլ չխփի, բայց այսպիսի հարվածներ աջ ոտքով և ձախ ոտքով հավասարապես նա կարողանում է անել, բայց այս գոլը երևի մեկնաբանելու կարիք չկա, այս գոլերը պատահում են շատ ազդադեպ։ Եվ կարծում եմ, որ այս գոլն էլ միշտ կհիշվի, և Պրուդնիկովը առաջին հերթին կհիշի իր ֆուտբոլային կենսագրության, տեսեք ինչ հրաշալի հարված է, ինչ ձախ ոտքով
Դարպասապահը կարող էր այստեղ հետ մղել գնդակը։ Դարպասապահը միշտ էլ կարող է հետ մղել, բայց շատ դժվար է, չեմ կարող։ Շատ շեշտակի եւ անսպասելի է նաեւ։ Շատ դժվար է։ Իրականում դարպասապահը երևի թե իր դիրքում էր, այնպես չէր, որ շատ առաջ էր, ուղղակի չկարողացավ։ Ահա։ Դժվար, դժվար։ Ֆուտբոլում նման դրվագներ, որոնք զարդարում են այս խաղը, լինում են եւ բոլոր առաջնություններով բոլոր թիմերում կարող են։ Դե հիմա նայենք Մրցաշարի նախագահին, ես արդեն չգիտեմ ինչպես գնահատեմ թիմերի իրական հնարավորությունները, որովհետև առաջինից 4-րդ տեղ գրավող թիմերը, նու Ալաշկերտը ճիշտ է մի քիչ շատ դժվարացրեց իր խնդիրները, բայց առաջին 3 թիմն էլ, եւ Փյունիկը եւ Արարատ Արմենիան եւ Բանանսը չեմպիոնական մրցավազքում կարող են հաջողության հասնել։ Դուք ինչպես կգնահատեիք, իհարկե հիմա ձեզ համար շատ հաճելի է, որ ձեր թիմն է առաջին հորիզոնականում։ Իհարկե հաճելի է, բայց դեռ ամենակարևոր խաղերը առջևում են, եւ կոնկրետ ամենակարևոր խաղը մոտակա խաղն է, բայց շատ հետաքրքիր դասավորվածություն ունի, այսինքն կարելի ասել առաջին 4 տեղ զբաղեցնող թիմերը իրենց հարցերը, այսպես ասած, լուծել են եվրոպական ասպարեզում Ալաշկերտի գավաթը հաղթելուց հետո, այստեղ միայն պայքարը գնում է չեմպիոնության համար, այսպես կարելի ասել, իսկ մեր առաջնությունը գիտենք, որ ոչ մի թիմ դուրս չի մնում բարձրագույն խմբից, դա ինչու եմ ասում, անկախ դրանից բոլոր թիմերն էլ սկսած ամենավերջին տեղը զբաղեցնող Արարատից պայքարում են, բաժանին պետք է մատուցել բոլոր թիմերին, սկսած Արարատից մինչև մնացած թիմերը, որովհետև անկախ արդեն նրանից, թե ինչ հարցեր են լուծում, նրանք դուրս են գալիս խաղադաշտ եւ մինչև վերջ պայքարում են, այսպես ասած, ոչ մեկը ուղղակի խաղ չի անցկացնում, որը մեր առաջնությունը շատ է հետաքրքրացնում, դա նաեւ մարզիչների շնորհքն է, որոնք կարողանում են մոտիվացնել իրենց ֆուտբոլիստները։ Գիտեք, Ռոբերտ, ինձ մի բան է հետաքրքրում, ինչ եք կարծում, թիմերը բոլորը այսպես մաքսիմալիստորեն են տրամադրված, անպայման ուզում են չեմպիոն, նրանց արդեն չի բավարարում երկրորդ, երրորդ հորիզոնականը։ Դե եթե արդեն թիմերը եկել հասել են այստեղ, բնականաբար չեմպիոնության համար պետք է մտածել, առաջնությունից առաջ ամեն թիմի ծրագրերն ունի, երևի թե մինիմալ ծրագիրը կոնկրետ առաջին հնգյակի կամ վեցնյակի, ու ինչու՞ չէ, բոլորին ա եղել, որ Եվրոպայի եվրոպական ասպարեզում մասնակցեն, բայց արդեն այս իրավիճակում արդեն բոլորն էլ, այսպես ասած, վաբանք պետք է գնան երևի թե չեմպիոնության համար։ Եվ մենք իհարկե ժամանակից շուտ կանխագուշակ ունենք չանենք, թե ով կլինի չեմպիոն։ Դա շուտ է, ֆուտբոլում ուղղակի անհատեսելի իրավիճակ, այսպես Tottenham Ajax-ն վերջին վարկյանին ֆուտբոլում։ Ռոբերտ, հիմա ձեզ հետ մենք կվերլուծենք Արցախ Փյունիկ հանդիպան այդ գոլային դրվագները, խփած գնդակները, դուք ներկա եք եղել այդ խաղին, շատ ուրախալի դիտել եք այդ դրվագները, այնպես որ ինչպես ասում են, խաղակարտերը ձեռքերում են, եւ դուք հիմա շատ մասնագիտորեն լավ ինձ թվում է կտակ ձեր գնահատականը։ Սա առաջին գոլի դրվագն է։ Ինչպես ծնվեց այդ գոլը։ Անկյունայինի խաղարկումից գրավեցինք առաջին եւ երկրորդ գոլերը մրցակցի դարպասը։ Ստանդարտ, կոնկրետ անկյունայինի խաղարկումից, սա բնականաբար բոլոր թիմերն էլ ինձ թվում է, ինչպես նաեւ Փյունիկը մարզման ընթացքում աշխատում ենք այս կոմպոնենտի վրա, բայց դա այստեղ եւ գնդակն ուղարկող ֆուտբոլիստի, այսպես ասած, արժանիքն է, եւ գոլ խփող ֆուտբոլիստների, որոնք ճիշտ ժամանակին ճիշտ տարածության վրա կարողանում են գնդակը, այսպես ասած, բռնացնել եւ իրենց վարպետության, անհատական վարպետության շնորհիվ գրավել մրցակցի դարպասը։ Այսինքն գոլի հեղինակներ դարձան լեգիոներները։ Այո, առաջին գլխով շատ լավ են։ Մարկո Քրիստին եւ Ժեստակովը։ Այո։ Հիմա ինչ եք կարծում, սա գլխով խաղալու վարպետության, բարձր վարպետության նշան էր, ինձ հետաքրքրում է, իսկ Արցախի ֆուտբոլիստները, նրանք այդ խաղարկումների ժամանակ չկարողացան հավանաբար, օրինակ դուք կենտրոնական պաշտպան եք եղել եւ գլխով խաղի կոմպոնենտը այնքան կարևոր է։ Դե բնականաբար, եթե մրցակիցը գրավում է դարպասը, դա նշանակում է, որ դիմացի թիմի պաշտպանը օֆիսկում էր այդ ֆուտբոլիստին, սխալվել է, բայց այս դեպքում առավելություն ունեինք մենք, բարձրահասակ լինելով, փոխանցումը ճիշտ անելով, ժամանակին գնալով եւ հարվածելով, բայց բնականաբար մրցակիցը միշտ սխալվում է, երբ որ դիմացի թիմը։ Գիտեք, Ռոբերտ, ասա ինչ որ խառնաշփոթ վիճակ է ստացվում։ Շատ են ֆուտբոլիստները եւ ինչ որ անհասկանալի մի պահ կա այստեղ, տեսեք, իրար խանգարում են Փյունիկի Արցախի ֆուտբոլիստները եւ ծնվում է այս գոլը։
Դա ուշադրության պակաս խաղացողին կորցնելու, հաճողին կորցնելու մյուս-մյուս եւ նաեւ գոլ խփողի արժանիքն էլ գումարած։ Կա այստեղ դիրքը սխալ ընտրելու այս գործոնը։ Դե իհարկե կա, խաղացողին չսպահեց ի սկզբանե ճիշտ, խաղացողն էլ ճիշտ ժամանակին կարողացավ ազատվել իրեն հսկող պաշտպանից։ Բնականաբար, եթե սխալ չլինի պաշտպանությունում հակառակորդ թիմի, երևի թե գոլ դժվար։ Հիմա դիտում ենք հաջորդ, երրորդ գոլի դրվակը, հեղինակը դարձավ Մոհամեդ Կոնատեն եւ այստեղ շատ հետաքրքիր պահ առաջացավ, այս գոտին գոյացավ եւ Քյունիկը կարողացավ շատ գրագետ օգտագործել այս պահը։ Դուք ինչպես կգնահատեիք։ Եթե դրվագը մի փոքր հնարավոր լինի հետ տալ, այստեղ այո, տեսնում դուք շատ ճիշտ վերլուծել եք եւ այստեղ ազատ գոտի է, այս ֆուտբոլիստը չէր հասցրել իջնել պահել։ Այո, եզրային խաղացողն է, ինձ թվում է եզրային խաղացողը հեռու էր, հետո փորձեց մոտենալ եւ ազատեց մյուս գոտին, այսինքն նա ուշացել էր, երևի թե ուշանալուց հետո այլևս իմաց չուներ մոտենալ, երևի պետք է պահել հեռու խաղացողին, դա էլ չարեց եւ փոխանցումը կատարեցին, իսկ այստեղ չեմ կարծում պաշտպանը չէր հսկում, պաշտպանը հսկում էր հարցակողին, ուղղակի այդ պայքարում չնայած այս պահին պաշտպանի դիրքը սխալ է, բայց հետագայում ուրեմն Կոնատեի հետ պայքարումը, բայց սա ուղղակի հաղթեց, կարելի ասել, իր կրկին բարձրահասակ երկար ոտքեր մտնելու եւ անհատական։ Դուք էլ այնքան էլ ցածրահասակ չեք, Ռոբերտ, պատկերացնենք, որ դուք եք մրցապայքարի մեջ մտնում Կոնատեի հետ, կկարողանայիք սահանկումով այս գնդակը հետ մղել։ Չեմ կարող ասել, կարող եմ ոչ, կարող եմ այո, որտեղ ինձ թվում է այստեղ նաև պաշտպանի գործոնը կար, նա մի տեսակ ինքը ճիշտ պայքարում էր, հետը կարելի ասել, արդեն Կոնատեն մի փոքր բալանսից ընկել էր, այսպես ասած, բայց իր այդպես ասենք անհատական որակների շնորհիվ կարողացավ հասնել գնդակին։ Մենք հիմա կվերլուծենք վիճակագրությունը այս հանդիպման, որը մի քիչ զարմանքի առաջացնում։ Այսինքն գնդակի վերահսկողություն, Արցախը 59%, Քյունիկը 41%, եւ այն դեպքում, երբ Արցախը 3 գնդակ է բաստողնում, ուրեմն հարվածներ դեպի դարպասը, 11 հարված է կատարում Արցախը, 15 Քյունիկը, դիրքային գրողներ գրեթե հավասար ցուցանիշներ են, 63-62, արագ գրողներ, ճիշտ այստեղ մի քիչ իհարկե Քյունիկը առավելություն ունի, 15 արագ գրող Քյունիկի կողմից, Արցախի կողմից 9, եւ ստանդարտներ, ու ստանդարտները արդեն մենք տեսանք, որ Արցախը տանուն տվեց։ Դուք ինչ կասեիք այս վիճակագրության վերաբերյալ։ Եթե դիտենք Արցախի նախորդ խաղերն էլ, ապա սպարս կդառնա, որ նրանք գնդակով շատ լավ են խաղում, այսինքն վերահսկում են գնդակը միջին եւ ավելի ցածր հատվածներում, բայց ավելի պակաս սուր են գրողում, հարցակման գծում, այսինքն երբ դու երբ թիմը Արցախ թիմին հնարավորություն տա գնդակը վերահսկելու, նրանք դա շատ լավ կարողանում են անել, բոլորն էլ տեխնիկապես գրագետ, վստահ երիտասարդ վստահ ֆուտբոլիստներ են, որոնք կարողանում են վարվել գնդակի հետ։ Մենք առաջին խաղակեսում, այս ստատիստիկան իմ հարցիքով ավելի շատ ձևավորվել է երկրորդ խաղակեսի արդյունքով, երբ որ արդեն հաշիվ առաջին խաղակեսից հետո 3-0 Քյունիկ էր, դա ինչ-որ միտեղ երևի թե հասկանալի է, երբ որ թիմը հաղթում է արդեն ուրիշ խաղ կարող է գնալ, Քյունիկը արդեն փորձում է պահպանել հաշիվը, դա Արցախի վաստակն է, որ երբ այդ թիմին տալիս ես տարածություն եւ ժամանակ, նրանք կարողանում են գնդակի հետ վարվել եւ գնդակն իրենց մոտ պահել, այսպես ասած վերահսկել։ Ռոբերտ, դուք խոսեցիք արդեն Քյունիկի մասին, Արցախի խաղում դուք նկատում եք առաջընթաց կա։ Արցախի խաղում ես ասեմ, որ այսպես ասած մեկ տարվա թիմ է, դասարտ ֆուտբոլիստներ են, որոնք անցյալ տարի աշնանը առաջին անգամ սկսեցին Բարսակային, այսպես ասած, թիմում ստաբիլ խաղալ, եւ այս տարի նրանց մոտ արդեն վստահություն կա, երբ որ ֆուտբոլիստը խաղում է կես սեզոն, կես տարի այդ առաջնություն, փորձ, վստահություն, իր ուժերի հանդեպ վստահություն է ձեռք բերում, այսինքն ինքը կարող է ֆուտբոլ խաղալ, եւ այս տարի ավելի փորձառու են այդ նույն ֆուտբոլիստները, եւ կարող նրանք լավ ֆուտբոլիստներ են գրեթե բոլորն էլ, եւ կարողանում են ֆուտբոլ խաղալ, շատ հաճելի թիմ է Արցախը։ Եվ մի քիչ առաջանցնելով հաղորդման մեր հաջորդ այս հատվածից, Փյունիկը տրամադրված է երևի մարտականորեն, Թարխանովը միայն հաղթանակներ է տանում, հա, այսպես ասենք, դուք մտադրվել եք երևի մինչև մրցաշրջանի ավարտը այլևս որևէ միավոր չկորցնել։ Մեր մտադրությունը ամեն խաղին հաղթելն է, ամենակարևոր խաղը եկող խաղն է, եւ ըստ դրա ենք պատրաստվում, չենք մտածում առաջնությունը հարաբերս չպարտվենք, նպատակին հասնելու համար ամեն խաղին
պատրաստվում ենք։ Եվ վերջում ուրեմն հաջորդ տուրի հանդիպումների մասին, ընդհանրապես այս ծայրաստիճան սրված իրավիճակում չեմպիոնական մրցավազքի։ Բնականաբար յուրաքանչյուր խաղ հսկայական նշանակություն է ձեռք բերում, եւ հիմա տեսնենք, թե ովքեր են մրցելու հաջորդ տուրը։ Արարատը հյուրընկալելու է Լոռին։ Այս խաղը ինչ է կարծում, հետարքի դիտարժան կարող է ստացվել։ Կրկնեմ, որ մեր առաջնությամբ յուրաքանչյուր թիմ անկախ մրցաշարային ավուսակում զբաղեցրած իր տեղից պայքարում է յուրաքանչյուր թիմի դեմ եւ հետաքրքիր պայքար է ամեն խաղ լինում, եւ այս խաղն էլ բացառություն չի, երկու թիմին էլ հեշտ չի լինելու, ով ավելի ճիշտ պատրաստվի, ով ավելի ճիշտ ֆուտբոլ խաղա, հաջողությունն էլ ամեն հավանականությամբ նրա կողմը կլինի։ Գանձասար Կապան Արցախ խաղում, Գանձասար Կապան թիմը շատ մարտունակ թիմ է, նրանք ամեն խաղում առաջին վարկյանից մինչև վերջին վարկյանը պայքարում են։ Մեր խաղն էլ Գանձասարի դեմ չնայած հաղթեցինք, բայց շատ դժվար խաղ ստացվեց։ Արցախն էլ խոսեցինք նոր Արցախի մասին, կրկին դժվար է ասել, ով ճիշտ պատրաստվի, ճիշտ խաղա, նայել հաջողության հասնելու հնարավորություն կունենա։ Այսինքն անցողիկ խաղեր չեն լինում։ Անցողիկ խաղեր չեն լինում, կարելի ասել, որտեվ նույն մեր Արցախի դեմ կայացած նախորդ տուրի խաղում հեշտ չէր, մենք նույն ստատիստիկան նայեցինք, որ այո, դե հիմա անցնենք ուրեմն կենտրոնական հավանաբար Փյունիկ Բանանց հանդիպմանը։ Սա չափազանց հետաքրքիր է իմ կարծիքով լինելու այս հանդիպումը, որտեղ Փյունիկը միայն հաղթանակներ է տանում Թարխանովի օրոք, իսկ Բանանցի խաղում ես նկատում եմ հստակ ձեռագիր, շատ հստակ ձեռագիր է զգացվում, թիմը գրագետ է գործում, նամանավանդ եւ պաշտպանական եւ բալանսավորված թիմ է։ Հիմա ի՞նչ է ակնկալում այս հանդիպումից։ Մեր ֆուտբոլասերները երևի հուսախաբ չեն լինի։ Ես չեմ ուզենա շատ խոսել Փյունիկից, քանի որ Փյունիկում եմ, ինչպես միշտ դժվար խաղ է լինելու, Բանանցն ունի իր ուժեղ կողմերը, ունի իր թույլ կողմերը, կրկին շատ հետաքրքիր հանդիպում է լինելու, կտեսնենք, թե ինչ արդյունք կգրանցվի։ Ալաշկեր Շիրակ խաղում, խոսեցի Շիրակից, Շիրակը շատ մարտունակ թիմ է, պատական չէ, որ նա առաջնությունում ամենակիչ պարտություն ունեցող երկրորդ թիմն է Բանանցից հետո, ընդամենը 7 պարտություն, ոչ որ նրանց, այսինքն հաղթելը շատ դժվար է։ Այս տարի Շիրակը, եթե չեմ սխալվում, պարտվել է Գառնան հատվածում ընդամենը 2 խաղ, 2-ն էլ Փյունիկին, այսինքն Շիրակի դեմ միշտ դժվար է։ Ես ուզում եմ միայն հույս հայտնեմ, որ Շիրակի հերթական ոչ ոքին չի լինի, որտեղ սա մի տեսակ արդեն վատ ավանդույթ է դառնում։ Հովարժաներ նաև քաղթի։ Հարգելի ֆուտբոլասերներ, այսքանով էլ ավարտում ենք Sportal TV-ի տուրի հետքերով հաղորդաշարի հերթական թողարկումը։ Կրկին հիշեցնեմ ձեզ, որ այսօր մեր հյուրն է Ռոբերտ Արզումանյանը, ով այժմ ընդգրկված է Փյունիկ թիմի մարտական շտաբում։ Մաղթենք Ռոբերտին եւ Փյունիկին նորանոր հաջողություններ, իսկ ձեզ էլ հետարքիր հաղորդումներ, իսկ այս հաղորդումը վարեց Վադիմ Փարիդյանը։